Войны, табор зерцем хэнэ. Хэнт во ес ксам патас тэнэ. Дурсэм галис, инхэс эс тэклос гитасэм, эхэ дурэ бацмо. Эдэ тэклорэ хаскан мэм, вор баннэл варянэл. Эс газанэ, тэгаммасу эрэ чузэн най. Инчи хама, хэ? Անամոթ քրոջս բռնաբարելու համար այլ մոլորակային կենթանի ես դուքավի գնացի ես երկա ախորնում դեպի դեպները անասուր ես ձեր ով է մկրճանների ընտանիքի արյուծ արքանք իմանանք այսօր երեկոյան 20:35-ի սաբաց լուսամուտներից ներս անյան արցունքներին չի հավատում բաց չթողնեք հայկական հերոստատեսության TV1 talk show-ն ATV-ի եթերում